ներկայացնում եք այն, ինչ որ պետք է լուծվի, եւ շատ ճիշտ եք ներկայացնում։ Այստեղ ասում եմ որևէ վեճ եւ քննարկում չի կարող լինել, բայց այս պահին մեր քաղաքացիները այս խնդրի պատճառով կանգնած են անլուծելի խնդրի առաջ։ Հիմա այս մարդիկ ինչ պիտի անեն։ Այս մեր պրոցեսները կարան տևեն տասնյակ տարիներ, բառից բուն իմաստով։ Հիմա մարդը խնդիր ունի։ Մենք չենք կարող արդյոք ճկուն լուծում գտնել, քարտեզները ունենք արդեն վերևից, այսինքն արբանյակներից ստացված, կոնկրետ միթե դժվար է մարկը, ասենք, կարևորել, ասել, որ Հայաստանի Հանրապետություն պետության համար ամենակարևոր արժեքը ի վերջո մարդն է։ Եվ այդ մարդու համար մենք այստեղ նստած, այստեղ հավաքվում։ Հիմա այս մարդը փողոցում կանգնած մոտենում է ինձ ու ասում է. «Հիմա դուք ինձ ասեք, ես ինչ անեմ»։ Եվ պատմում է, որ ավելի քան 1 տարի անդադ նամակագրության մեջ է կադաստր, քաղաքապետարան, քաղաքապետարան, կադաստր, այդ ընթացքում այդ վտանգավոր պատը արդեն, ասենք, կարող է մի հատ լավ քամի լինի, քանդվի։ Հիմա այդ մարդու խնդիրը մենք ոնց ենք լուծելու։ Չէ՞ որ կա լուծում, չէ՞։ Մենք ինչի ենք ասում, դե լավ, դե այս 5-րդ կետի 4-րդ ենթակետի համաձայն դուք դիմեք քաղաքապետարան։ Քաղաքապետարանն է ասում է 8-րդ կետի 3-րդ ենթակետի համաձայն դիմեք կադաստր։ Ու այսպես սենց գնում գալիս են, գնում գալիս են, բայց փաստացի այդ մարդու խնդիրը լուծում ունի, որովհետև կա կադաստրի քարտեզ, կա ոչ հավասարակշռված հարևան, որը ընդամենը ուզում է, ենթադրենք, վնաս տալ եւ ասում է՝ ես համաձայն չեմ, որ դու այդ պատը սարքես։ Լավ, բա այդ լուծումները պետքա պրակտիկ, էլի, անցնենք, ես առաջարկում եմ ուղղակի անգլիական տարբերակով լուծման գնանք, այսինքն կա խնդիր, կա փաստ, կա լուծում, որի հիման վրա անցնենք մնացած լուծումներին։ Այսինքն չսպասենք, որ բոլորը լուծվեն։ Ես հարցիս իմաստը էս է, համաձայն չեք արդյոք այս կարծիքին, որ եկեք ով կդիմի, ով խնդիր կունենա, տեղում արագ այդ մարդու խնդիրը կարգավորենք այդ ստացված արբանյակային լուսանկարներով, հետո ով կդիմի, կարող մեկը 7 տարի հետո է այդ խնդրին բախվում, մեկը 14 տարի հետո, այդ ժամանակ այդ մարդու խնդիրը լուծենք, բայց չասենք, գիտես, այ որ դու չեկար 26 թվին, այ տես էլ վերջ, դու խնդիրը չես կարա լուծես։ Ես էս տեսական եմ ասում, բայց հիմա այս պահին այս մարդիկ ինչ անեն, խնդիր ա, չէ՞։ Ես, դուք էլ գիտեք, իմ ազգականի, մոտ ազգականի հետ կապված հարցը 2 տարում այդպես էլ լուծում չեղավ, որովհետև ասում են, դե որ 2003 թվին քաղաքապետարանի աշխատողը սխալ թիվ ա գրել, վերջ։ Ուրեմն գրել ա, դե լուծում չկա, չկա։ Մարդը օրինական բան չի կարա ստանա, թուղթ, որ այդ տունը իրանն ա։ Դա ինչ էլի։ Ինչ կասեք անգլիական տարբերակի մասին, պարոն Անգլիական տարբերակի մասին ես կխնդրեմ իրավաբանները կարծիք արտահայտեն, դա երևի թե երկրի օրենսդրական կարգավորման ուղեծրի մասին է խոսքը, որքանով որ ես եմ տեղյակ, կարող է մի բան էլ ես սխալ եմ, որովհետև իրավաբան չեմ ինքս, բայց ինչ վերաբերում է ձեր ասածին, պարոն Նազար, նայեք, եթե մենք խոսում ենք ինքնակամ շինությունների մասին, դա այլ խնդիր է, որովհետև ինքնակամ շինություն կառուցողը ինքը տեղյակ է, որ ինքը ինքնակամ է կառուցել։ Հիմա շարունակում եմ, հիմա շարունակում եմ։ Հիմա շարունակում եմ։ Տեսեք, ինքնակամ կառույցների համար սահմանվել է, որ իրենք պետք է հաշվառվեն ճիշտ կոորդինատներով, այսինքն այդ ձեր ասած հարցը այստեղ փակվում է, որովհետև հիմա պետք է չափագրվի ինքնակամ շինությունը ճիշտ կոորդինատներով եւ օրինականացվի ճիշտ կոորդինատներով։ Ինչ վերաբերվում է նախկինում կադաստրային քարտեզներում թույլ տրված սխալներին, այստեղ ընկալումը հետեւյալն է, տեսեք, քանի որ այդ քարտեզի անունը կադաստրային է, բոլորի մոտ պատկերացում է, որ այդ քարտեզը միայն կադաստրինն է ու վերջ։ Տեսեք, կներեք էլի, հիմա ես ուզում եմ, որ մենք բովանդակությունը սրա ամբողջությամբ պատկերացնենք, ես էլ կփորձեմ մեկնաբանել։ Ուրեմն այս քարտեզները, որ ժամանակին ստեղծվել են եւ հետո մարդիկ ստացել են վկայականներ, բոլոր դեպքերում, գրանցված բոլոր դեպքերում, երբ որ քարտեզագրողը գնացել է դաշտ հանութագրում իրականացնելու, իր հետ դաշտում եղել են համայնքի ներկայացուցիչները եւ սեփականատերը։ Բոլոր դեպքերում։ եւ այնուհետեւ իրավունքի պետական գրանցումից առաջ, այսինքն երբ որ կադաստրային քարտեզը ընդունվել է վարման, բոլոր համայնքները այդ քարտեզները հաստատել են որպես վարվող կադաստրային քարտեզներ եւ փոխանցվել է այս ամեն ինչը կադաստրի կոմիտե եւ մենք սկսել ենք աշխատել։ Այո, այստեղ մեր մեղավորությունն էլ կա, որ միգուցե ժամանակին օրինակ վերահսկողական այնպիսի մեխանիզմներ դրվեր, այս խնդիրը այսպես չգար, բայց ես ուզում եմ ասեմ, որ սա միայն մեր խնդիրը չի, շատ էլ որ քարտեզի անունը կադաստրային քարտեզ է։ Իրավահաստատող փաստաթղթեր տրամադրողը երբեք կադաստրի կոմիտեն չի եղել, երբեք որևէ գույքի ժամանակ կադաստրի կոմիտեն չի տալիս իրավահաստատող փաստաթուղթ եւ իրավահաստատող փաստաթղթերը տրվում են բացառապես լիազոր մարմինների կողմից։ Դրանք լինեն համայնք, դա լինի պետական այլ մարմիններ, դրանք լինեն մասնավոր անձինք իրար մեջ որևէ գործարքի եւ նոտարի կողմից տրվող փաստաթղթեր։ Այսինքն, երբ որ իրավահաստատող փաստաթղթի մեջ առկա է խնդիր, օրինակ, գրանցվել է այն մակերեսը, որը որ գրված է իրավահաստատողի մեջ, եւ արդյունքում պարզվում է, որ այդ մակերեսը այնտեղ սխալ է հաշվարկված։ Պահանջը միշտ ժողովրդի կողմից չմեղադրելով իրենց, գալիս է, որ ինչ է լինում, այդ մակերեսը իմն է, մենք ենք տիրապետում, օգտագործում, գրանցեք մեր իրավունքը։ Բայց այստեղ ամենակարևոր հարցը, բայց իրավահաստատող փաստաթղթի մեջ եթե գրված է X մակերես եւ որևէ իրավունքի գրանցման ժամանակ որևէ մեկը X պլյուս Y մակերեսով իրավունքի պետական գրանցում իրականացնի, որ իրավական ակտով դա կարող է կարգավորվել կամ կարգավորված է արդյոք դա թե ոչ։ Եւ այստեղ է հենց ամբողջ հարցի էությունը գալիս, որ մենք պետք է գործառույթները ճիշտ կարողանանք հասցնել մարդկանց, որպեսզի մարդիկ չպատկերացնեն, որ հենց կադաստրի կոմիտեի տիրույթում է, որովհետև քարտեզը կադաստրային է կոչվում եւ միայն ու միայն կադաստրի կոմիտեն է, որ պետք է այդ ուղղումը կարողանա իրականացնել։ Երբեք մեզ իրավունք էլ վերապահված չէ առանձին գույքային միավորի մասով։ Իհարկե մենք վարչարարություններ անում ենք, լսումներ, լսումների արդյունքում որոշումներ են կայացնում, բայց ամեն դեպքում այսօրվա գործող ընթացակարգերով համայնքի ղեկավարը կարող է սահմանների ուղղում իրականացնել 698 կառավարության որոշմամբ, եւ մենք այսօր էլ այդ ընթացակարգերով բազմաթիվ հողային միավորների սահմաններ ուղղում ենք, բազմաթիվ։ Այնպես չի, որ այդ կառավարության որոշումը չի գործել, ինքը տենց ընդունվել է եւ մնացել է միայն թղթի վրա եւ չի տվել իր պտուղները։ Եւ հաջորդ ամենակարևոր հարցը, որ այս փոփոխությունները չլինի տպավորություն, որ մենք կարող էինք անել 2019 թվականին, 2020 թվականին, 2021 թվականին, բայց անում ենք հիմա։ Հիմա ես պարզաբանեմ ինչի համար չի կարող այդ տպավորությունը լինել, որովհետև մեր բնակավայրերի կադաստրային քարտեզները շեղված են եղել ոչ թե 10 սանտիմետր, 20 սանտիմետր, այլ բնակավայր ենք ունեցել 150 մետր, 200 մետր, եւ այս շեղման պարագայում միավորի սահմանի մասին խոսել ուղղման, դա գրեթե անհնար բան է, որովհետեւ մարդուն երբ որ առաջարկես, ասես գնա քո միավոր սահմանը ուղղի, դա նշանակում է, որ ինքը այդ բնակավայրի միջից 200 մետր պետք է կտրի այդ հողը, վերցնի տանի մեկ ուրիշ վայրում տեղադրի։ Եւ այս հարցի լուծման համար է, որ մենք հավելվածներով ենք տրվել կառավարության որոշումը, երկու հավելված։ Առաջի հավելվածով կադաստրի կոմիտեն վերապահել են գործառույթ մասսայական ուղղման համար, այսինքն թաղամասային ենթակառուցվածքների վրա չհամադրվելու պրոցեսը իրականացվում է այսօր մեր միջոցով, երբ որ մենք վերցնում ենք բնակավայրը, բաժանում ենք, ինչպես ասացի, իրեն, այսպես կոպիտ ասեմ, լեգոների կամ փազլի կտորների, եւ այդ յուրաքանչյուր կտոր սկսում ենք պտտել, տեղաշարժել մի քիչ վերև, իջացնել մի քիչ ներքև, մինչև ամենահարմար ու ճշգրիտ տեղադիրքը իրա գտնում ենք եւ տեղադրում ենք։ Սա մենք ենք անում, այսինքն 200 մետր սխալ վիրտուալ քարտեզի վրայից իրեն տեղափոխում ենք, բերում ենք, դնում ենք իր ճիշտ տեղը օդային լուսանկարի, եւ սրանից հետո սկսում է գործել մյուս հավելվածը, երբ որ ասում ենք արդեն այս ենթակառուցվածքային ուղղումները իրականացված է, հիմա երբ որ դուք խնդիր ունեք երկու հարևան իրար մեջ սահմանի, առնվազն եկեք համաձայնության։ Եւ այս աշխատանքը դեռևս ավարտված չի եւ պետք է ավարտվի 2026 թվականի մինչեւ կես։ Այսինքն այս գլոբալ ենթակառուցվածքային կադաստրային քարտեզների ուղղումը պլանավորված է մինչեւ 2026 թվականի կես։ Դա է պատճառը, որ մենք նոր ենք այդ օրենքը, գույքի գրանցման օրենքի փոփոխությունը նոր ենք դրել շրջանառության մեջ եւ նախատեսում ենք մինչեւ այդ ենթակառուցվածքային ուղղման ավարտը օրենքը հասցնել ազգային ժողով ընդունել, որ կարողանանք դրանից հետո արդեն վարչարարության գործիքակազմն էլ օգտագործել, որպեսզի կարողանանք մարդկանց սահմանները ուղղել։ Ուզում եմ ասեմ, այստեղ այդ ընկալում ձևավորելը, որ միգուցե մենք կարեինք դա անեինք 3-4 տարի առաջ, բայց չենք արել, հիմա ենք անում, իմ կարծիքով խնդրահարույց է եւ միևնույն ժամանակ ցանկանում եմ նշել, որ կադաստրային քարտեզը կադաստրի կոմիտեի քարտեզը չէ, դա հաստատված համայնքների կողմից եւ կադաստրի կոմիտե փոխանցված վարվող տեղեկատվական միջավայր է, որտեղ որ արձանագրված են մարդկանց իրավունքները, եթե այդտեղ եւ անունները, եթե մենք բացենք առաջի պետական գրանցման կադաստրային քարտեզները, այնտեղ կտեսնենք յուրաքանչյուր հողի վրա մարդու անուն, ազգանունը գրված։ Հիմա խնդիրը առաջանում, որ անունը սխալ է, բայց մենք բացում ենք առաջի իրավահաստատողի մեջ, տեսնում ենք, որ հենց այդպես էլ գրված է եւ դա այն ժամանակվա պատասխանատուներն են այդպես գրել։ Հիմա մեզ ասում են փոխեք, էլի ինչ կլինի։ Մենք էլ ասում ենք ճիշտ եք, բայց ով է այդ անվանումը մեզ տվել, դրա լուծման մեխանիզմն էլ կա։ Այսինքն պետք է տեղեկանքը բերեք, որ այս անունը այդ անունը չի, այլ մյուս անունն է, տառասխալի, տառաչափի ձևով, որպեսզի մենք այդ ուղղում անենք, որովհետև բովանդակային առումով մեկ տառի փոփոխությունը կարող է հանգեցնել սուբյեկտի փոփոխության, չէ՞։ Այսինքն, եւ եթե մենք այտենց վերցնենք կամայականորեն փոփոխությունները իրականացնենք, վաղը կարող է ինչ-որ մեկի իրավունքը ոտնահարվի։ Դա է պատճառը, որ իրավահաստատող փաստաթղթեր տրամադրողները իրենք ունեն լիազորություն իրենց կողմից տրված փաստաթղթերում փոփոխություններ կատարելու եւ կադաստրային քարտեզներում ուղղում կատարելն էլ, քանի որ այդ քարտեզները նախկինում հաստատված են եղել համայնքների կողմից, եթե ես չեմ սխալվում, միայն Երևան քաղաքը հաստատված չի եղել, որը ընդունվել է վարման, հաստատված են եղել համայնքի ղեկավարների կողմից, իրենք էլ ունեն այդ գործառույթը, որպեսզի այդ փոփոխությունները իրականացնեն։ Մենք էլ հիմա դրա համար նախագծում ենք էլեկտրոնային համակարգ, որպեսզի քաղաքացին ինքը այդ փաթեթը չվերցնի գնա համայնք, այլ էլեկտրոնային միջավայրով այդ բոլոր շրջապտույտը փաստաթղթերի իրականացվի, եւ այս նոր օրենքով մենք ասում ենք նոր փոփոխություններով մենք որոշակի լուծման գործիքակազմ ամեն դեպքում սահմանում ենք։ Դա կարող է տևել 1 ամիս, կարող է տևել 3 ամիս, բայց այնուամենայնիվ մարդը ստանալու է որևէ գործիք այս խնդիրների լուծման համար։ Իսկ այսօրվա մյուս դեպքը, երբ որ հարևանը չի տալիս համաձայնություն, քանի որ երկու դեպքն էլ, երկուսն էլ մասնավոր սեփականություններ են, եւ այն մյուս դեպքով մարդը որևէ վնաս է կրում, կարող է իր իրավունքները դատական կարգով պաշտպանել։ Շնորհակալություն։